Քանի փոքր ունեք? 3 կապ։ 3 կապ, այսքան նույն տարիքի են։ Չէ։ Մարտա վեցին 450000 դրամ տվին, ցինք առանք էլի։ Հա, բնակարանք հա, ստեղ։ Հա։ Այսինքն ձեր սեփականությունը չի տալու։ Գալե։ Միշկ վարա է։ Դա շորից։ Հմ։ Դուրսում ես քեզ կամերա քեզ։ Թրջունած։ Թրջունած տուն է ստեղ, հա։ Հա, մոդի գնա։ Հա։ Բանը 200 դրոցական են։ Հա։ 200 դրոցական են։ Փոքր, 4 տարեկան աղջիկս է, 10 տարեկան մեծս է, 8 տարեկան է։ Ահ, մանկապարտեզ չկա ոչ հոգեական։ Ոնց է անում դաշը։ Մերի։ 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 Չես խոսա մերի։ Նա բանը դարձքից դու անատոմներ տածակում չկա, չէ։ Չէ։ Այսինքն դու պարզապես ամուսնացել եք տնակ կապրեք։ Մի անգամ են եկի հաշվառը մազբեդարանից ու վերջ։ Էդ էի քաղաքական։ Մի մանունով էլ էս Դոմիգա։ Նա կապ չունի։ Տարասկը, բայի տարասկի չտարասկ էսի, հենց ամբես քաղաքի համակապակական։ Մենք դրան այդպես արկել են։ Մենք առաջ վարձով ենք ապրում։ Մենք միշտ վարձով ենք մեզ ապրել։ Մի քան տարի էս տնակը քնել եք։ 5 տարի արդեն։ Բայց արդեն տնակի վիճակը վիճակ չէ։ Չէսիք բլած է մեջը բան չկա, ցեկլավոր չկա, դոնք այնպես արգել են մնանք էլ։ Չեք աշխատի ցանը։ Չէ, հիմա չկա գործ, չկա դեք։ Ուզում ես այգին ընդունվի մամիս 50000 դրամ էլ, Ազո Խաչատրյանի մոդելը քեզ մանկամ էլ խնդրե։ Հա, աշխատանք կտա։ Էդ էստեղ չեք աշխատում։ Չէ, եթե աշխատանք եղն էստեղ մա մենք ես ու կարենք էս աշխատենք 100000 դրամ։ Մեզ այսպես ավամիսը հերիք է։ Իս բնաբաս կանն էր հա։ Բնաբաս կան։ Մենք այսին մենակ նաբաս ենք ապրելու միջոցով։ 35000 են տանենը երկերախո։ Լույս մեկը բարելի։ Հա։ Լավ, դու մեկը փորձենք տեսնենք։ Ինչո՞ւ կարող ենք դա հնարավորություն մեցանք։ Մենք բարբերաբար զանգել ենք, այն անգամ սնուցին զանգել ենք, չէ՞ գաք սնուցին։ Շատ շնորհակալ։ Մինչև ու՞մ էլ դիք կոպ դարձենք ճիշտ ասած, հա։ Լավ է։ Մենք կտեսնենք ու միջում խնա է, օգտեսիմ, երախան։ Լավ կյանի։ Երախեքի մեծ, ո՞նց էս հաջողություն։ Շատ ցես շնորհակալություն, շատ շնորհակալություն, հաստատ քեզի տա։